Շնորհակալություն, պարոն Շաթիրյան, ձեր կենսագրության մեջ նշված է, որ 2015-ից 2019 թվականներին աշխատել եք բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովում որպես հանձնաժողովի անդամ։ Նույն ժամանակաշրջանի ընթացքում նաև ուսումնասիրվել է ձեր գույքի և եկամուտների հայտարարագիրը և այստեղ կան մի քանի նրբերանգներ, որոնք պարզաբանման կարիք ունեն։ 2015 թվականից ի վեր հայտարարագրել եք անշարժ գույքի ձեռքբերման և օտարման 6 գործարք, իսկ անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեից ստացված տեղեկատվության համաձայն 2007 թվականից ի վեր իրականացրել եք անշարժ գույքի ձեռքբերման և օտարման թվով 24 գործարք։ Ներկայումս հաշվառված եք 2017 թվականին օտարված բնակարանում, իսկ բնակության հասցեում գտնվող անշարժ գույքը ձեր սեփականությունը չէ։ 2017-ից 2020 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետության բանկերում թեկնածուի ունեցած բանկային հաշիվներով արձանագրված է մուտքային համախառն շրջանառություն, որը մոտավորապես 3 անգամ գերազանցում է այդ ժամանակահատվածում թեկնածուի ստացած եկամուտները։ Ինչպես նաև համաձայն անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեից ստացված տեղեկատվության Ալյանս 64 ՍՊ-ին հանձնված փոխհարությունը 2020 թվականի հունիսի 11-ի դրությամբ պետք է կազմեր 15.305.355 ՀՀ դրամ, սակայն բարևարկության հարցաթերթիկում հայտարարագրվել է 14.535.000 ՀՀ դրամի փոխառություն։ Ինչպես նկատում եք, պարոն Շաթիրյան, կան անհամապատասխանություններ և խնդրում եմ պարզաբանել, թե ինչումն է կայանում հարցը և ինչպես կարող էր ձեր շրջանառությունը մուտքերը 3 անգամ գերազանցել, երբ ձեր եկամուտներին չհամապատասխանել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար Տիկին Սամսոնյան, անկեղծ ասած բարևարկությանս վերաբերյալ եզրակացության բովանդակությանը ծանոթ չէի, բայց ուրախ եմ, որ եզրակացությունից որոշ այսպես ասած դրույթներ բարձրաձայնեցիք։ Հիմա պարզաբանում։ Եթե հիշողությունս չի դավաճանում, արձանագրեցիք, ավելի շուտ հողում կատարեցիք եզրակացությանն առայն, որ 2007 թվականից առ այսօր անշարժ գույքի առողջարքի 24 գործարք է տեղի ունեցել։ Այդ տեղեկատվությունը միանշանակորեն, չեմ ուզում ասել, չի համապատասխանում իրականությանը, միգուցե կամ բազայում, կադաստրի կոմիտեի բազայում արկատավյալների հետ կապված խնդիր կա տեխնիկական, կամ չգիտեմ, եթե հարցումով են ստացել այս ինֆորմացիան, այս դեպքում ամենայն վստահությամբ կարձանագրեմ, որ նման բան չի եղել։ Այո, անշարժ գույքի առողջարքի հետ կապված բավական մեծաթիվ գործարքներ եմ արել և որպես պաշտոնյա ժամանակահատվածում, սկսած 2015 թվականից մինչև 2019 թվականը, այդ գործարքների վերաբերյալ տեղեկությունները արտացոլված են իմ համապատասխան հայտարարագրերի եկամուտների վերաբերյալ բաժիններում։ Այս առումով միանշանակ հանգիստ եմ, չգիտեմ, միգուցե կամ թյուրիմացություն է, կամ տեխնիկական է, կամ բազայում արկատավյալների անհամապատասխանություն է, բայց ինձ հետ կապված խնդիր միանշանակ չկա։ Ինչ վերաբերում է բանկային հաշիվների շրջանառությանս 2017-2020 թվականներին, որ եթե ճիշտ հասկացա, շրջանառությունը 3 անգամ գերազանցում է եկամուտներս։ Այստեղ խնդիրը թերևս հետևյալն է։ Տեսեք, եթե անձը օտարում է անշարժ գույք կամ շարժական գույք, գույքի օտարումից ստացված եկամուտը արտացոլում է հայտարարագրերի եկամուտների վերաբերյալ բաժնում, ինչը արել եմ։ Սրան զուգահեռ որպես եկամուտ ստացված գումարը ես նույն հաշվետու ժամանակահատվածում X բանկում կամ մի քանի բանկերում ներդրել եմ որպես ավանդ, մինչև 2020 թվականը գործող կարգավորումներին համապատասխան հանձնված փոխառություն, այդ նույն գումարի մասին է խոսքը։ Հիմա հնարավոր են հաշվետու ժամանակահատվածներ, երբ օրինակ, չգիտեմ, 30 կամ 40 հազար դոլարը տվյալ տարում ներդրել եմ որպես ավանդ, այնուհետև հանել եմ որպես ավանդ դրված գումարը և 1 ամիս հետո նույն գումարը կրկին եմ ներդրել։ Հասկանալի է, որ այս գումարների, այսպես ասած, մեխանիկական հանրագումարի արդյունքում, այսպես ասած, ինչպես նշված է եզրակացության մեջ, շրջանառությունը պետք է գերազանցեր եկամուտներս։ Այլ խոսքերով ասած, եկամուտներս կապիտալացրել եմ,
Դրանք արտացոլվել են որպես ավանդ, կանխիկ չեն պահել գույքի օտարումից ստացված եկամուտները։ Եվ այո, եղել են կրկնվում են իրավիճակներ, որ այդ գումարը հանել են ու կրկին մի փոքր պակաս կամ մի փոքր ավել գումար որպես ավանդ ներդրել են։ Եթե հայտարարագրի վերլուծությունը կամ հայտարարագրերի այդ մեթոդաբանությամբ է տեղի ունեցել, պարզաբանումը սա է։ Այս առումով եւս հանգիստ է։ Ինչ վերաբերում է 2020 թվականին։ Շատիրյան, առաջարկում եմ պատգամավորի արձագանքի, նորից շարունակեք։ Պարոն Շաթիրյան, դուք աշխատել եք մասնագիտացված ինստիտուտում եւ շատ լավ գիտեք, թե ինչպես են հայտարարագրվում եկամուտների գույքը եւ եկամուտները, եւ ձեր հայտարարագրերը ուսումնասիրել է այդ ինստիտուտի գործառույթներով համարժեք նոր ստեղծված մի ինստիտուտ, հա, հակակոռուպցիոն հանձնաժողով, որը եւս շատ լավ գիտի, թե ինչպես ուսումնասիրել գույքի եւ եկամուտների հայտարարագրերը եւ նման տեխնիկական թերություններով պայմանավորել այսպիսի ճշտությունները, ես կարծում եմ, որ այստեղ իսկապես ավելի լուրջ պարզաբանման խնդիր կա։ Եվ երկրորդ հարցը, խնդրում եմ ասել, մենք ձեզ նախորդ անգամ ընտրեցինք որպես հակակոռուպցիոն հանձնաժողովի անդամ, դուք ստանձնեցիք անդամի լիազորությունները, սակայն նախագահի ընտրություններից հետո դուք որոշեցիք, որ հանձնաժողովում անելիք չունեք։ Կստացվի արդյոք այնպես, եթե ձեզ քաղաքական մեծամասնությունը ընտրեց եւ դուք գնացիք սահմանադրական դատարան, եթե չընտրվեցիք սահմանադրական դատարանի նախագահ, դուք կարող եք որոշել, որ սահմանադրական դատարանում անելիք չունեք։ Շնորհակալություն հարցերի համար, առաջին հարցի հետ կապված ես որևէ կերպ կասկածի տակ չեմ դնում հայտարարագրերի վերլուծություն իրականացնող սուբյեկտների եւ առհասարակ այդ հանձնաժողովի մասնագիտական պատրաստվածությունը հայտարարագրերի վերլուծության առումով, բայց մյուս կողմից իմ կողմից, այսպես ասած, իմ բարեխղճության մասով լիովին վստահ եմ, առավել եւս այդ գործարքների։ Դրա համար եմ այսպես վստահ խոսում։ Եթե վստահ չլինեիք, ասեի միգուցե լրացուցիչ բարձրաբանումների անհրաժեշտություն կա։ Միգուցե այսպես ասած հանգամանքները առավել մանրամասն շարադրվեն, որպեսզի կարողանամ իմ դիրքորոշումը ներկայացնել։ Սա է իմ պատասխանը, ես շատ հանգիստ եմ այս առումով։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից հեռանալուց, ապա ես այս առնչությամբ իշխող խմբակցության ներկայացուցիչների հետ հատիպման շրջանակում արդեն իսկ ներկայացրել եմ որոշակի պարզաբանումներ։ Հնչել են բազմաթիվ հարցեր, ըստ էության նույնական հարցը տարբեր ձևակերպումներով։ Կարծում եմ հարցի հետ կապված նախ, կարծում եմ, միգուցե եւ հուսամ սխալվում եմ, այս հարցը բավական շատ է շահարկվում առանձին անձանց կամ շրջանակների կողմից եւ չգիտեմ, ըստ էության ես չեմ ուզում որևէ մեկի հասցեին, հատկապես այս պատասխանատու ամբիոնի մոտ կանգնած որևէ ավելորդ արտահայտություն անել, բայց կարծես մարդիկ սա դարձրել են խաղաքարտ կամ հաղթաթուղթ եւ փորձում են այս կամ այն նպատակներով օգտագործել իմ հրաժարականը։ Հրաժարականի հետ կապված թող մեծամիտ չհնչի, բայց հրաժարականի պատճառները եւ ես հստակ շարադրել եմ հրաժարականից տեքստում ներողություն։ Չեն վարանի կրկնվել, այլ հարցերից հետ ովքեր կհամաձայնվեն, ովքեր ոչ, հետևությունները թողնում եմ ունկնդիրներին։ Պատճառներից մեկը եղել է առկա իրողությունների անհամատեղելիությունը պրոֆեսիոնալիզմի եւ թիմային աշխատանքի մասին պատկերացումներիս հետ, եւ մյուս պատճառը, որը եւս դարձավ լայն քննարկման եւ առավելապես շահարկումների առարկա, հրաժարականից պատճառը բնավ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի պաշտոնում չընտրվելս չէր։ Ոչ։ Բայց եթե ես լավ թե վատ 2015 թվականից սկսած մինչև 19 թվականը պաշտոնավարելով որպես բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի անդամ կարծում եմ առնվազն բարոյական իրավունք ունեի հավակնել նոր մարմնի նախագահի պաշտոնին, իհարկե ինձ վեր չեմ դասում մյուսներից, մյուսներն էլ հավասարապես ունեին, խնդիրը պետք չէ դիտարկել միջանձնային հարաբերությունների, այսպես ասած, հարթությունում, նման խնդիր երբևէ չեմ ունեցել, ես ինձ թող ներվի այդչափ մանրախնդիր մարդ չեմ համարում։ Այսպես ասած, իրացնելով բարոյական իրավունքս այդուհանդերձ առաջադրվեցի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի պաշտոնում։ Հիմա այդ գործընթացի միգուցե թափանցիկության ապահովման կոնտեքստում
Ներողություն եմ խնդրում, կրկին ժամանակը վաղուց սպառվել է, բայց ես վստահ եմ, որ հեսա էլի հարցեր կլինեն այդ մասին, կարող եք արդեն շարունակել։ Պարոն Միրզոյան, ես խնդրում եմ ընդամենը 10 վայրկյան մեկ նախադասության պատասխանեմ եւ վերջ։ Որովհետեւ վստահ եմ այս հարցերի է հնչելու այլ տարբեր ձևակերպումներով, այլ կոնտեքստներում։ Հիմա տեսեք, եթե ձեզ ուղիղ ներողություն ինձ ուղիղ եթերում անվստահություն են հայտնում, հանձնաժողովի ընտրության process-ին թեկուզ եւ հիմնավորումը թափանցիկության ապահովումն է։ Մասնակցում են հայաստանյան գրեթե բոլոր լրատվամիջոցների ներկայացուցիչները։ Եվ ուղիղ եթերում զուգահեռաբար բաց քվեարկությամբ ինձ հանձնաժողովի, նու 4-րդը պարզ է, այսպես թե այնպես դեմ պետք է քվեարկեր։ 3 անդամները, այսինքն 4-ից առնվազն 3-ը, մեծ հաշվով 4-ն էլ, անվստահություն են հայտնում։ Ես իրավունք ունեի կամ պարտավոր էի անել հետևություններ։ Կարծում եմ պարտավոր էի։ Էլի եմ ասում, նեղացվածություն, չգիտեմ, տեսականորեն են ասում, պաշտոն էին խոստացել, չստացավ, թողեց, հեռացավ, նեղացավ։ Ոչ, ես վստահեցնում եմ ձեզ, որ նման բան տեղի չի ունեցել եւ չէր էլ կարող տեղի ունենալ։ Այսքանը։